Կորենզրական նախաձեռնության կարգով մի խումբ պատգամավորների կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկության նախագիծը։ Նախագծով նախատեսվում է, որ օրենքի նախագծի առնչությամբ Հայաստանության կառավարությունը առաջարկություն չունի։ Այդուհանդերձ գտնում ենք, որ նախագծի ընդունումը գործնական տեսանկյունից ավելի խորը հիմնավորման կարիք ունի եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն ամփոփման փուլում է գտնվում կառավարության կողմից մշակված քրեական օրենսգրքի, նոր քրեական օրենսգրքի նախագիծը, առաջարկում է ոչ հրատապ եւ հատվածային փոփոխություններից խուսափելու եւ առաջացած խնդիրներին համապարփակ լուծումներ տալու նպատակով նախագծի դրույթներին անդրադառնալ Հայաստանի Հանրապետության նոր քրեական օրենսգրքի նախագծի քննարկումների շրջանակներում։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով ձեր քննարկմանն է ներկայացվում արեստակցական միությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այս նախագծով նախատեսվում է կրճատել արեստակցական միությունների ղեկավարների փոփոխության, ղեկավարի մասին տեղեկությունների փոփոխության պետական գրանցման ժամկետը։ Այսօր գործնականում դա 30 օր է, մենք կրճատում ենք, դարձնում ենք 5 աշխատանքային օր։ Բացի այդ, առաջարկում ենք կրճատել նաև արեստակցական միության պետական գրանցման, կանոնադրության փոփոխության պետական գրանցման ժամկետը, որը այսօր գործնականում 30 օր է, մենք նախատեսում ենք նախագծով ընդամենը 10 աշխատանքային օր։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, իսկ շատ կան միություններից այդ։ Այդքան շատ չեն, բայց ընթացակարգն է։ Շատ լավ, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով ձեր քննարկմանն է ներկայացվում հեռուստատեսության եւ ռադիոյի մասին, ինչպես նաեւ բաժնետիրական ընկերությունների մասին Հայաստանի Հանրության օրենքներում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի նախագծերը։ Այս նախագծերի ընդունումը պայմանավորված է 2015 թվականի փոփոխությամբ սահմանադրությամբ, որի 196-197-րդ հոդվածներով նախատեսվեց հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի որպես սահմանադրական մարմնի կարգավիճակը, գործառույթները, կազմավորման կարգ, հանդամների ընտրության, լիազորությունների դադարման կարգ, եւ սրանից բխում էր, որ պետք է փոփոխություններ կատարվի նաեւ հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքում, սահմանելով նոր կարգավորումներ, տալով հանձնաժողովի անդամների թեկնածուների ներկայացվող նոր պահանջները, նրանց լիազորությունների դադարման ու դադարեցման հիմքերը, կարգը, ինչպես նաև սահմանել հանձնաժողովի լիազորությունները։ Բացի այդ, տրվել են նաև հանրային հեռուստաընկերության խորհրդի կարգավիճակը, սահմանելով, որ խորհուրդը հանդիսանում է բաժնետիրական ընկերությունների ձևով ստեղծվող հանրային հեռուստաընկերության եւ հանրային ռադիոընկերության կառավարման մարմինը։ Սրան այս փոփոխությունից բխում էր նաև որոշակի փոփոխություն բաժնետիրական ընկերությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխությունների կատարումը, որը այս փաթեթի մասն է։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ օրենսդրական նախաձեռնություն՝ դա Արդարադատության Ակադեմիայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն է, բանանանումն է, որ 2015 թվականի փոփոխություններով սահմանությամբ նախատեսվեց, որ դատական օրենսգիրքը դա սահմանադրական օրենք է, եւ այդ կապակցությամբ մշակվեց եւ ազգային ժողովի կողմից ընդունվեց դատական օրենսգիրք սահմանադրական օրենքը, որը ուժի մեջ է մտնելու 2018 թվականի ապրիլի 9-ից։ Դատական օրենսգրքի եւ Արդարադատության Ակադեմիայի մասին օրենքում որոշակի տերմինների սինխրոնիզացիայի խնդիր կար, եւ դրանով է պայմանավորված Արդարադատության Ակադեմիայի մասին օրենքում փոփոխությունները։ Բացի այդ, դատավորների թեկնածուների հավակնորդների ցուցակից հանելու հիմքերը սահմանվում են բացառապես դատական օրենսգրքով, հետեւաբար Արդարադատության Ակադեմիայի մասին օրենքում այդ դրույթները ուղղակի ավելնորդ են։ Խնդրում եմ հաստատել, միևնույն ժամանակ խնդրում եմ նաև 1 օր ժամկետ, քանի որ հարցը հրատապ էր եւ փոքրիկ տեխնիկական հարց կա վերջնական ճշգրտելու, 1 օրյա ժամկետում կհասցնենք կամ։ Շատ լավ, հարցեր, առարկություն, հաջորդ հարցը։ Հաջորդը վերաբերում է հաշտարարության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի ընդունմանը։ Բան նրանումն է, որ հաշտարարությանը վերաբերող դրույթները սահմանված էին դատական օրենսգրքում։ Սակայն հաշվի առնելով, որ դատական օրենսգիրքը ուժը կորցնում է
դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի ուժի մեջ մտնելու կապակցությամբ, իսկ սահմանադրական օրենքի կարգավորման առարկայից բնականաբար դուրս էր հաշտարարության ինստիտուտը, այս հաշտարարության դրույթները փաստորեն մնում էին օդում, և սրանով էր պայմանավորված առանձին օրենքի ընդունման անհրաժեշտությունը։ Եվ այս օրենքի նախագծով մենք հայց տալիս ենք հաշտարարության ինստիտուտը հաշտարարության իրականացման սկզբունքները, հաշտարարի վարկագծի կանոնները, հաշտարարության իրականացմանը կանոնադարձող այլ դրույթներ։ Խնդրում եմ հաստատել և ևս պարոն վարչապետ ներողամուտ եղեք, խնդրում եմ մեկ օր ժամկետ վերջնական համաձայնությունները ստանալու համար։ Հարցեր, առարկություն։